Քրիստոսի խաչելության երրորդ օրը աշակերտներն երկու հոգի ջամփա ելած էին դեպի Էմմաուս։ Անոնք մտահոգ և գսկիձով իրարու հետ կխոսեին Քրիստոսի խաչելությամբ իրենց ապրած մեծ հուսահատության մասին։ Իրենք, որ հույսով կսպասեին Քրիստոսի թագավորության հաստատումին և Իսրայելի քաղաքական ազատագրումին, Քրիստոսի խաչելությամբ ամենևին հուսախապ վիճակի մեջ էին այլևս։ Ավետարանիչը կգրե, որ հանգարց ջամփուն վրա երրորդ անցմը կմիանա իրենց և հարց կուտա, թե ինչին մասին կվիճին։ Աշակերտները առանց անդրադառնալու, որ այս օդարագանը հարուցյալ Հիսուս Քրիստոսն է, անոր կբարձեն իրենց հիասթափությունը Քրիստոսի ազատագրության խոստումներուն նկատմամբ։ Անոնց համար Քրիստոս, որպես Աստուծո ընդրյալ մարգարեն, Մովսեսի պես քաղաքական նոր իրականությունը պիտի ստեղծեր, զիրենք դուրս բերելով ստրգութենեն, և անգամ ևս Աստուծո գենթանի ներկայությունը ապահովեր ամբողջ ազգին համար։ Հասկանալի է, որ այս բրիսմագեն դիտված Քրիստոսի խաչելությունը իրենց երազներուն և հույսերուն ամբողջական խորդագումը կներկայացներ։ Եթե Հիսուսի պատմությունը այստեղ գանկարներ, բնականաբար արդար պիտի լար իրենց վիշտը։ Այս հանգրվանին, սակայն, Քրիստոսի սուրբ հարությունը գուկա հեղաշրջելու ամբողջ եղելությունը, որուն անգյունաթարցային անհրաժեշտությունը դագավին աշակերտները չէին ըմբռնած, և այդ հասկանալու համար նախ պետք էր ճիշտ հասկանային սուրբ գիրքերը։ Ցարդ չէին հասկացած, որ Աստուծո փրկությունը պիտի չգադարվեր քաղաքական հեղաշրջումով մը վերջ տալու համար իրենց աշխարհիկ դժվարություններուն, այլ դարաբանքներուն ընդմեջ են, իմաստնավորի օձյալին չարչարանքներուն ընդմեջ են, անոնք մահվան քերութենեն պիտի ցերբազատեին։ Ուգաս ավետարանիչին հիշադակած Էմմաուսի պատմությունը այսօր էյաբես գարնչվի մեր ներգյա կյանքին հետ։ Գնմանինք ճամփուն վրա մտահոգված, վշտացած և հուսահատած աշակերտներուն, որ կյանքի դժվարություններուն և սպառնալիքին առջև դակնաբի մատնված ենք։ Գվիճինք մեր իրավիճակի մասին և արդարորեն գդրտմինք մեզ թիմակրավող անցութարցերեն։ Բայց հաջախ անկիդակ կմնանք, որ դգարության ժամանակ Աստուծո ներկայությունը ավելի հասանելի կլա մեզի, որ այդ բարդվազութենեն մեզ իսկույն կրնա դուրս բերել, մեր սերդերը չերմացնել և մեր հոգիները խաղացնել հագարակ դիրող ամեն նեղություններուն։ Թրվակի մեջ հետաքրքրական երկու երևույթներ կան, որոնց պետք է անպայման անդրադառնալ։ Ավետարանիչը կնշե, թե Հիսուս, որ դագավին անձանոտ կմնար այդ աշակերտներուն համար, ճանապարհորդության ընթացքին կբացադրե սուրբ գիրքերուն մեջ իր մասին գրված բոլոր հաստատումները։ Ավելի ուշ, երբ կհասին Էմմաուս, աշակերտները դագավին իրենց անձանոտ մնացած Հիսուսը տուն կհրավիրեն։ Ընթրիքին, երբ Քրիստոս հացը առավ և գդրեց, ավետարանիչը գգրե, որ հանգարց անոնց հոգևոր աչկերը բացվեցան և ջանցան, որ իրենց վարդապետը Հիսուսն էրան, և իսկույն Քրիստոս գան հետանա անոնց առջևեն։ Էմմաուսի թրվակը գվգայե, որ Աստվածաշունչը և եկեղեցվո սուրբ խորհուրդները զիրար կան փոխչացնեն։ Առանց Աստվածաշունչին խորհուրդը գվերացվի բարձ արարողության, իսկ առանց սուրբ խորհուրդներուն Աստվածաշունչը գթարնա քրական կամ իմաստասիրական անգենթան հադորիմը։ Բայց միասին անոնք քրիստոնեական անխորտակելի կյանքին հիմք կգազմեն։ Այս երկու աշակերտներուն պես երկրավոր ճանապարհորդության ընթացքին մեր հավատքի կյանքը փորձություններ և դակնապներ գրնա անցնել հարգավ։
բայց այդ նեղություններուն մեջ Քրիստոս կուկա մեզի միանալու եւ ընկերակցելու Փաշխելու մեզի իր երկնային շնորհքները իրենպես ճշմարտությունը ճանչնալու եւ ոտնագոխելու մահը Հիսուս Քրիստոս իր սուրբ հարությամբ մեզի բարգեւեց ազատագրության շնորը ոչ թե բարձաբես հիվանդութենեմը կամ անել գացութենեմը այլ ամենեն կարևորը մահվան անեցկեն ծերփազադեց մեզ Էմմաուսի ջամփան ըսկիս մեդագավին բայց անոնք որոնք Քրիստոսի խոսքեն եւ մարմինեն կհաղորդվին հրավիրված են Քրիստոսի անգերց անխրով անմահ եւ հարազատ ճանապարհորդագիծը դառնալու մինչեւ խոստացյալ երգիր Աստուծո անվախճան արքայությունը Քրիստոս հարյավ իմերելոց օրտնյալ է հարությունը Քրիստոսին